Հայաստանի խորհրդարանի իշխանությունն ու ընդդիմությունը ողջունել են Ֆրանսիայի Սենատում Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ պահանջող և Բաքվի զայրույթը հարուցած բանաձևի ընդունում։ Պաշտոնական Երևանից մինչև այս պահն արձագանք չկա։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Ադրբեջանի կողմից սանձազերծած ագրեսիայի և հատկապես Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության տարածքից անհապաղ ադրբեջանական օկուպացիոն զինված ուժերը դուրս բերելու ուղղությամբ։ Իշխանության միակ ներկայացուցիչը, որ անդրադարձել է ֆրանսիացի օրենսդիրների որոշմանը, խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանն է։ Նա Թվիտերում շնորհակալություն է հայտնել բարեկամ Ֆրանսիային արդարությունը պաշտպանելու համար։ Բանաձևը պահանջում է Հայաստանից և Լաչինի միջանցքից ադրբեջանական ուժերի հետ քաշում ելման դիրքեր հայ ռազմագերիների ազատ արձակում։ Բանաձևն անմիջապես ողջունեց Արցախի արտգործնախարարությունը, համարելով կարևոր քայլ Ադրբեջանի ցավալապաշտական և ռազմատենչ քաղաքականության դեմ։ Բաքվում վրդովված են։ Միլի Մեջլիսի նախագահի նախաձեռնությամբ պատրաստվում է ֆրանսիացիներին հակադարձող հայտարարություն։ Ադրբեջանի արտգործնախարարության պնդմամբ Ֆրանսիայի Սենատի բանաձևը չի ծառայում տարածաշրջանում խաղաղությանը։ Պաշտոնական Բաքուն հատուկ ընդգծել է, թե Ղարաբաղը Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված անբաժանելի տարածքն է, իսկ այնտեղ ապրող հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը մեջբերում Ադրբեջանի ներքին գործը։ Մի առանձին դատապարտմամբ էլ հանդես է եկել Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլաևան, ֆրանսիացիների տեսակետը որակելով կողմնակալ և իրականությունից հեռու։ Կովկասի ուղղությամբ բազմաբևեռ աշխուժության փուլում Փարիզը դարձյալ բավական հնչեղ քայլ է կատարում իր դիրքերը ամրապնդելու և ցույց տալու, որ ինքը պատրաստ է ընդհուպ այսպիսի կտրուկ քայլերի, եթե կասկածի տակ հայտնվի իր վերակատարումը և մասնակցությունը այդ մեծ խաղին։ Ֆրանսիան փորձում է նոր աշխարհակարգի ձևավորման գործընթացում պահպանել իր տեղնու դերը, իսկ այդ պայքարում թիրախային ուղություններից մեկը Կովկասն է, փորձում է այստեղ ոչ միայն չզիջել դիրքերը, այլև ամրապնդել։ Ֆրանսիայի Սենատի բանաձևն այս համատեքստում է դիտարկում քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադելյանը։ Ֆրանսիացի օրենսդիրները երեք իրենց կառավարությանը նաև կոչ արեցին ադրբեջանական զինված ագրեսիան Հայաստանի տարածքում անպատիժ չթողնել, բռնագանձելով ադրբեջանցի առաջնորդների ունեցվածքն ու էմբարգո դնել ադրբեջանական գազի ու նավթի ներմուծման վրա։ Սա ցույց է տալիս Փարիզի տարակարծությունը Եվրամիության մյուս դերակատարների հետ։ Գազի ներմուծման էմբարգոին վերաբերող կետը այսպես է մեկնաբանում Հակոբ Բադելյանը։ Ես կոչը պետք է դիտարկել այն համաձայնագրի ֆոնին, որ Եվրահանձնաժողովի ղեկավարը հուլիսին կնքեց Բաքվում Ալիևի հետ, և որը ենթադրում է մինչև 2027 թվական Եվրամիություն մատակարարվող ադրբեջանական գազի կրկնապատկում, Ֆրանսիան այս բանաձևով փաստացի հակադրվում է այդ քաղաքականության և ընդհուպ դիտարկում այդ հուշագրի փաստացի չեղարկման հնարավորությունները, որովհետև պատժամիջոց դա նշանակելու է փաստացի չեղարկել այդ հուշագիրը Բաքվի հետ։ Բանաձևն իրավական պարտադիր ուժ չունի կառավարության համար, բայց մեկնաբանը ամենևին չի բացառում, որ որոշ կետերի գործադիրը դրական արձագանքի։ Կարծում են, նման բանաձևերը չեն ընդունվում գործադիր իշխանությունից կտրված, կառավարությունները կուլիսային մասնակցություն ունենում են գործընթացին։ Ստեղծվում է գործիքը, ինչպես օրինակ Արցախի անկախության մասին բանաձևերի դեպքում է, հետո արդեն գործադիր իշխանությունը ընդհանրապես քաղաքականության ռեժիմում կդիտարկի դրա այս կամ այն աստիճանով կիրառելու ողջախոհությունը կամ պարզապես կպահի դրանք այսպես դարակում ավելի հեռահար անհրաժեշտությունների հաշվարկով։ Ֆրանսիայի Սենատը նաև վերահաստատ տել է 2 տարի առաջ ընդունված բանաձևի ամրագրումը Լեռնային Ղարաբաղի ճանաչման անհրաժեշտություն։ Եթե 44-օրյա պատերազմից օրեր անց ընդունված որոշումը պաշտոնական Փարիզը մերժեց, ապա Մակրոնի կառավարությունը մինչև այս պահը չի արձագանքել։ Երեկվա քննարկումների ընթացքում Ֆրանսիայի արտգործնախարարության ներկայացուցիչը չի առարկել բանաձևի ընդունմանը, սակայն չի էլ հստակեցրել, արդյոք գործադիրը կգնա պատժամիջոցների ճանապարհով։